Մենք խոսում ենք ճգնաժամից, այդ ճգնաժամի դրսևորումներից մեկն էլ շատ ցավալի այն է, որ կաթողիկոսը գնում է այցով Մարսելում էր։ Մարսել վանկարկում էին, այո։ Հետևից վանկարկում էին։ Երբ որ հեռացիր։ Ստախոս հեռացիր։ Երբ սովետի ժամանակ ես երեխա էի եւ ծնողներս շատ էին ինձ տանում Էջմիածին, ու դե ես էլ երկրորդ, երրորդ դասարանի երեխա էի, ասում էի, ինչ գնում ենք, ինչ անենք, ասում էին, գնում ենք Վազգեն առաջինին տեսնենք եւ Լուսինե Զաքարյանին լսենք, հա։ Եվ հիշում եմ, մի քանի անգամ ա եղել, մենք գնացել ենք այնտեղ եւ չենք կարողացել ներս մտնել, այնքան մարդաշատ ա եղել։ Բակում ենք կանգնել, ասենք, այս ձևով։ Իսկ հիմա նայում եք, ինչ որ կարևոր առիթով պատարագ է հրավիրվում, մատուցվում, բակը դատարկ է։ Բա ճգնաժամն էլ ուրիշ ո՞նց ա լինում, եթե ձեր մոտ մարդ չի գալիս։